Մենք լսեցինք ձեր կողմից խոսքս ուղղումա կառավարության գլխին։ Լսեցինք ձեր կողմից կիրթ կառուցողական որակում ստացած Ալիևի արձազրույցը։ Իհարկե ագրեսիվ էր, հայտարարակ ագրեսիվ։ Լսեցինք նաև ձեր խեղճուկրակ պատասխանը։ Ինչու եք այդքան վախեցած։ Արձանագրել բառը շատ եք սիրում։ Արձանագրում եք, որ բոլոր առաջարկները Ալիևը մերժում է։ Հիմա էլ նոր բան եք առաջարկում՝ սպառազինությունների փոխադարձ վերահսկում։ Անկեղծ ասեք, միամիտ եք, թե ուրիշ բան։ Ալիևը թույլ է տալու քեզ վերահսկել Ադրբեջանի սպառազինությունը, թե սա էլ է միակողմանի զիջում լինելու։ Չեք տեսնում, որ կեղծ խաղաղությունը զախողման օրակ։ Դալիչում լրացում։ Չեք տեսնում, որ կեղծ խաղաղությունը զախողված օրակարգ է։ Ինքդ էլ ես զախողված։ Անկոչյան, լրություն։ Լրություն դալիչում։ Պարոն Ալեքսանյան, լրություն դալիչում։ Լրություն դալիչում։